Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Աշուն է, ողջույն Սուրեն, ողջույն Դավիթ, ուր են գնում? Գնում ենք Սոսեի փողոց. Գնացինք, ով է այնտեղ ապրում? Գայանե Աբրահամյանը. Հա, Գայանեն, լրագրող, ազգային ժողովի պատգամավոր, մանդատը վայր դրեց, այո, խելացիկին է, դա հասարակական կազմակերպության. Այո, ես նրա հետ հաճախ շփվում եմ, շատ խելացիկին է, գնանք, ինձ թվում է հետաքրքիր զրույց եմ սպասվում. Գնացինք. Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Marani Gits, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Marani Gits. Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Գալը, մենք ձեր տուն էինք գալու, ձեզ հետ ենք պայմանավորվել, բայց ես հասկացա, որ ինձ ծանոթ մարդ է այստեղ ապրում, զանգի վրա գրված էր Շարաֆյան, Շարաֆյան ազգանունը ինձ համար շատ հարազատ է և սիրելի, Արտուրն է, հա, երևի, բարև ձեզ։ Մի պաստորին դուք միասին եք ապրում։ Այո։ Լիզայի հետ։ Միասին ենք ապրում, մեզ հետ նաև մեր մեծ աղջիկն է ապրում, ուղղակի տանը չի հիմա։ Ձեր այս հարկի գեղարվեստական մասը դուք եք ապահովել, այս ինչ-որ բաներ եք ապահովել։ Մի քիչ փորձում ենք, որտեղ հիմա երկու բնակարան վերանորոգման մեջ են։ Ձեր երկու բնակարանները Երանի թե, չէ, մերը չէ։ Հարևանները։ Բայց հարևաններն են, բայց մենք փորձում ենք մի քիչ հնարավորինս մաքուր պահել, բայց իհարկե չի ստացվում։ Զանգ ասում են չարուժերից, հա, քշում են։ Այո, սա իմ գործընկերներն են նվիրել Ղազախստանից, սա էլի այդպիսի ինչ-որ նվեր է, արդեն չեմ հիշում որտեղից։ Ներս գա։ Ներս գա, այո, համեցեք, համեցեք։ Ոտներս խերով։ Դե պատմեք, երբ այնց եք այս տանը ապրում։ Այս բնակարանը 98 թվականին ձեռք բերեցինք։ Հայտնի դերասան Լևոն Շարաֆյանի բնակարանն է, թե։ Չէ, սա ձեր հայրիկի։ Հա, չէ, սա ինն է, մամայի հետ էինք մենք ապրում։ Մենք սա 98-ին ձեռք բերեցինք, այսինքն շրջանային էինք ապրում, հետո տեղափոխվեցինք ստեղ։ Հա, ու վերանորոգեցինք, հետո մի հատ էլ վերանորոգեցինք, տենց ինչ-որ։ Ես այստեղ ապրում եմ 22 տարի, 23 արդեն։ Ինչ ամուսնացել ենք։ Այ Միչայլոց գանե կարծեմ դուք էլ հենց ուղիղ կապ ունեք, հա, գեղարվեստի հետ, արվեստի հետ։ Այո, կար այդպիսի շրջան, որը երազելի էր ինձ համար, որովհետև իսկապես ուզում էի արվեստաբանությամբ զբաղվել, բայց այդպես ձեր ծանոթությունը ձեր ամուսնու հետ հենց ես ավարտեցի եւ մենք հանդիպեցինք։ Ինքը արդեն ավարտել էր, ես ընդունվել էի, ինքը ես գալից գնում էի, տեսել էր ինձ գեղարվեստի ակադեմիայի միջանցքներում, այո, միջանցքներում եւ այդպես ստացվեց, որ կանք առաջ, հա, ապեցինք մեր կյանքը։ Կարող համեցեք, չգիտեմ, համեցեք, ոնց որոշեք։ Եվ այսպես գանե, ուրեմն ես հիշում եմ, դուք հաղորդում ունեիք, սեղանի հետ կապված էր, կլոր սեղան էր, նո, այո, երկար տարիներ այդ նախագիծը կար, 4 տարի նախագիծը փակվեց շատ հետաքրքիր պահանջով, որ այդ աղջիկա ձայնը պետք է կտրել, և փակվեց հաղորդումը, քաղաքական նկատառումներով, հա, այդ պահից դուք գնացիք օպոզիցիա։ Չէ, ես իրականում որպես լրագրող միշտ եմ եղել, այսինքն որպես լրագրող դիմադիր եք եղել,
Ընդհանրապես լրագրության մեջ ընդդիմադիր ասած սխալ եմ համարում, բայց ես եղել եմ միշտ վերահսկողի դիրքում, հատկապես կոռուպցիոն խնդիրներ, մարդու իրավունքների հարցեր եւ այլ եւ այլ, այսինքն բնական այո, եղել եմ ընդդիմադիր։ Կա անկախ լրագրություն աշխարհում, Հայաստանում չեմ ասում։ Բոլորը ինչ որ միտերից պիտի սնվեն։ Այո, ամեն ինչ շատ հարաբերական է։ Հարցը այդ անկախությունը եւ այդ սնման աղբյուրը արդյոք քեզ բովանդակային առումով թելադրումա թե չէ։ Իմ դեպքում երբեք այդ թելադրելը չի եղել, որտեղ ես շատ երկար տարիներ աշխատել եմ միջազգային նաև կարուսների հետ, Armenian Aouyesh անվանումը, որի հիմնական հովանաբարը հայկական բարեգործական ընդհանուր միությունն էր։ Այնտեղից երբեք, երբեք ու երբեք չի եղել որևէ ինչ-որտեղ միջամտություն բովանդակությանը, եւ այդ առումով մենք իսկապես շատ անկախ ենք եղել։ Բայց ես նաև աշխատել եմ միջազգային տարբեր կառույցներում, չէ, հենց հրապարակ, այսինքն Eurasianet, The Guardian, այսինքն մի քանի տարբեր բավական լուրջ մաքուր հայերեն բառով, հա, բնորոշենք վերբովկա արածենք։ Շատ ունիկալ բնորոշում էր, չէ, երբեք։ Նախ եւ առաջ հասկանանք պատերին ում նկարներն են։ Արտուրի նկարներն են, ամուսնուս նկարներն են, ինձ համար որպես քննադատ արվեստաբան խնդրեմ նկարչի կամ Արտուր դու կարող ես ներկայացնել, դե սա խորթաուր ընթրիկն է, ճիշտն ասած այս նկարի պատմությունը հետաքրքիր է, որտեղ մի երկու տարի մտածում էի այս թեմայի շուրջ, այս մոտեցումով, բայց մի քիչ վախենում էի, որտեղ վերջին ավելի ինչ-որ ինձ բան թեմայ է, էլի զգուշապ այդ մոտենալ, բայց հետո այնպես համարցակվեցի աթոռների միջոցով զեցա։ Համարցակվեց ու դա արեց սիմվոլիզմով։ Սիմվոլիկ։ Ռեժիսուրայի մեջ ասում են Վարպետն ու Մարգարիտան մի բեմադրեք ձեզ հետ մի բան կլինի, Բուլգարիան մի արադարձեք, էս այդ թեմանա նկարիչների մոտ, հա։ Չէ, ես մի քիչ ուրիշ կերպ էի դրան նայեմ, ավելի լուրջ, բայց հետո հասկացա, որ պետք է ռիսկ անել, էլի վերջերջո։ Ռիսկ անել եւ անել։ Ահա, դե հիմա մյուս կողմին լսենք, որպես արվեստաբան, ձեր գնահատականը։ Ես շատ հետաքրքիր իրաշրջան եմ դիտարկում, երբ արդեն անցնում ես ֆիգուրատիվ գեղանկարչությունից դեպի սիմվոլիկ, եւ այդ սիմվոլիզմը այս դեպքում աթոռները սուբյեկտայնացնելու ճանապարհը ինձ համար շատ հետաքրքիր շրջան էր։ Սկսվեց իրականում հենց չէ, սկսվեց աթոռների շրջանը, նկատում եմ, սկսվեց խորթավոր ընթրիքից, բայց հիմա բավական մեծ շարք ունի արդեն աթոռներով, կինտրամարտ աթոռների, որ աթոռները որպես սուբյեկտ են հանդես գալիս այս դեպքում։ Դուք ձեր ամուսնու համար բնորդուհի եղել եք երբևիցե։ Այդ մեր կռիվներից մեկն է, որովհետև ես միշտ ժամանակ չունեմ, բայց ըստ էության միշտ կան, չէ՞, նկարիչներ, որ բան, ժնա художник, միշտ բոլոր նկարներում կա։ Բոլոր կանայք երազում են, որ իրենց նկարեն։ Ես հլը չեմ ասել այդտեղ, չէ, երկու նկար ունի, բայց մեր ընկերները միշտ ասում են, որ ի վերջո բոլոր նկարներում մեկա դու ես։ Հա, բոլոր նկարների մեջ ինքն է, տենց միշտ էլ, տենց, բայց այն, որ ինքը ժամանակ չունի, որ գա, որ նստի, ասեմ գա մի օր արեք, ով ժամանակ չունեմ ես ոչ, վերջվեցում, բայց մի օր կգա այդ օրը։ Արվեստանոց եք կանչում, թե չէ, արվեստանոց դրտանը չէ։ Չէ, բայց լինում է, որ օրինակ ինձ նստացնում աթոռին ինչ-որ նկարումա, որ հետո դրանից, այսինքն, ըստ էության բնորդ եմ, բայց նկարի միջոցով, ֆոտոյի միջոցով, որպեսզի ժամանակ նաև չծախսենք։ Չէ, այդ իրականում մի օր պիտի դրամադրեմ իմ ժամանակը եւ վերջապես ունենամ իմ կեղանկարը։ Այս թամերաշ կապում եք մի խոսքով։ Հա, չնայած այն հանգամանքին, որ որքանը որ հասկանում եմ, գանեն շատ հաճախ բացակայում է երկրից։ Այո։ Դե առաջ որ պատգամավորեն գործունեությունների երկու շաբաթը մեկ արդեն այրոպորտի տաքսիստների հետ արդեն։ Այս շարքը դռների եւ պատուհանների շարքն է, որը սկսեց 15-ից հետո։
Ներկայացնում ես եւ ամբողջ պատմությունը, բայց որի մեջ էսթետիկա կար, որի մեջ այդ ողբերգությունը ուղիղ չէր առնչվում, բայց որը իրականում խորքում պատմում ես այդ կողպված պատմությունները, այդ թողնված տարածքները, որում պատմություն կա, դժբախտություն կա։ Նկարագրում եք խորքային, ինչ գործ ունեիք հեռուստատեսում, հետո ազգային ժողովում եւ այլն, հետո կարծեմ ինչ որ կազմակերպություն էր, թե կա ղեկավարում եք, որը որ մարդու իրավունքների հետ կապված էր, ինչ որ ֆեմինիստական բան էր, թե սխալում եք։ Կանալ ֆեմինիստական, չէ, որտե միայն կանանց, եւ ենք ընդհանուր մարդու իրավունքների ջատագովներ, այո, տղամարդկանց ենք պաշտպանում։ Եվ ես սովորաբար չեմ տարանջատում։ Իրականում այո, ես կրթություն եմ ստացել որպես արվեստաբան, արվեստի տեսության եւ պատմության, հետո նաեւ լրագրություն։ Որպես արվեստաբան չեմ աշխատել ցավոք, բայց իրականում շատ ուզել եմ, այսինքն ես ընտրել եմ այդ մասնագիտությունը, որտեվ շատ հաճախ արվեստաբանությունը հատկապես համալսարանի ընդունվում են, որտեվ այլ բաժիններ չի բավարարում բալերը, ընդունվում են մշակութաբանություն, չէ, ես հենց պարապել եմ եւ ընդունվել եմ Գեղարվեստի ակադեմիա, շատ սկզբունքորեն, ընտանիքս իրականում առանձնապես չէր ողջունում այդ գաղափարը, որտեվ շատ ավելի հեշտ մասնագիտություններ կարող է եւ շատ ավելի հեշտությամբ կարող է, ասենք, օրինակ Բրյուսով կամ ռոմանո-գերմանական ընդունվել։ Բայց չեմ աշխատել ցավոք, որովհետեւ այդ ժամ արդեն ուսանող տարիներից սկսեցի լրագրությամբ զբաղվել։ Այն ազդեցությունը, որ ես արդեն ֆիքսեցի լրագրության եւ ինչ որ խնդիրներ լուծելու, որտեվ հիմնականում սոցիալական լրագրությունն է սկզնական շրջանում, այսինքն ես ընդունվեցի որպես լրագրող հենց մշակութաբան, այսինքն մշակութային լրագրություն էի, մշակութային լուրեր էի տալիս եւ մշակութային վերլուծություններ էի անում, հետո անցում արեցի սոցիալական խնդիրների եւ երբ արդեն սոցիալական պաշտպանում այդ կազմակերպության մասին, այո, եւ երբ որ արդեն սոցիալական խնդիրներ սկսեցի ուսումնասիրել ու նաեւ տեսնում էի, որ այդ խնդիրները լուծում են ստանում, հասկացա, որ լրագրությունը այն ճանապարհն է, որով կարող ես իսկապես ինչ-որ ձևով մարդկանց կյանքը փոխել։ Ինչ-որ մի փուլում, ու դա արդեն 2014-15 թվականներ, հասկացա, որ միայն բարձրաձայնելը որպես լրագրող չի բավարարում, եւ դրա համար ինստիտուցիոնալ կառույցա պետք, եւ այդ ժամանակ էր, որ հիմնադրեցի կազմակերպությունը, որի անունը Հանուն Հավասար իրավունքների է, եւ նաեւ հիմնադրեցի Հոդված 3 ակումբը, որը հոդված 3-ը դա սահմանադրության 3-րդ հոդվածն է, որը հենց վերաբերում է մարդու իրավունքներին, մարդու արժանապատվությանը, այն, որ մեր սահմանադրության հենց 3-րդ հոդվածը ասում է, որ մարդը բարձրագույն արժեք է։ Հիմա մեր ամբողջ նպատակը կազմակերպության հասնել նրան, որ մեր պետությունում այո, մարդը իրապես լինի բարձրագույն արժեք։ Ցավոք, մենք դրան դեռ չենք հասել ու շատ հեռու ենք։ Ոնց է։ Սա ասես տան մեջտեղը դրված է հատուկ նրա համար, որ Արթուրը այստեղ նստելու փոխարեն հեռուստացույցի առաջ նստի այնտեղ, բայց դեռ չի ստացվում, մենք դրան չենք հասնում, հա, բազմոց այն կողմն է, հեռուստացույցը այս կողմը, այստեղ որ նստում ձերը դնում են դեռ մեծ հարմար ասես։ Հիմնական տեղը Արթուրինն է այստեղ, հա, որը հեռուստացույց մենք տանը չենք նայում, հերստացույցի գուրուն Արթուրն է ինքնամիացնում, մենք կռվում ենք, հատկապես մեծ աղջիկս չի սիրում այդ աղմուկը, որտեղ մենք իրականում լրիվ այլ աղբյուրներ ունենք եւ տեղեկատվության եւ նաեւ ֆիլմերի եւ այլն, Արթուրի համար շարունակում է հերստացույց մնալ ֆոն, այո, ոնց որ ասում են աչնիկն է մեր, իսկ ձեր կնոջ հարցազրույցները չեք նայում, չէ՞, հետևում նրան, ում է հրավիրը, ինչ թեմաներ է բարձրացնում։ Հա, իհարկե, հետևում է, բայց YouTube-ն հիմա արդեն որ YouTube կա, YouTube-ը իսկ առաջ կլոր սեղանը բան միշտ նայում էի, բայց դեռ չգիտեմ արխիվը կա չէ։ Ազգային ժողովի նիստերը,
A, mi-a ancam ureman nazgain joc, băieți, e unical patmițuna, ureman ies o acci se egitane, pardon, pe ca duzgain, băieți, arăută leaf ce rezgu. Inșur ban, finanțat în testa ca inșur ban, băieți, de vreo sens, mi-a înțeles cu sens ca în eling, ies o acci că sunt naime, că li va capciune, că te va nerime. Mechelin, deci, o mică, vai, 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 ochnec, ban, parzma, inknangenum, Ciufrare când ne-a bărnut. Ușcă că nu mai era. Tu mi-ai zis că nu mai era. Ușcă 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 că nu Ահա ասեմ չէ, բայց ասեմ գայան վերին անստացել։ Հաստատ մամանա։ Ինչի բարձակունք կոշիկն է վրա չի կարողանում քայլել, հա։ Չէ, չէ, իսկապես մատակերպես լավ չէ, առավոտյան արդեն իսկ լավ չէ, բայց քանի որ ունենք նիստ, ունենք քվեարկություններ, չուզացի բացակայել։ Գնացի ու երբ որ արդեն քվեարկությունները ավարտեցինք, ուզում էի դուրս գալ, այդ դուրս գալու պահին իսկապես ուշադրացի եղա։ Կարո՞ղ եք հասցրեցիք ինչ որ կարևոր նախագծի օրենքի հեղինակ լինել եւ արդյոք ընդունվեց այդ օրենքը թե ոչ։ Օրենքների հեղինակության մասով, այսինքն մի քանի process-ներ սկսել էի, բայց չհասցրեցի ավարտին, բայց քանի որ ես առավելապես խորհրդարանական դիվանագիտության դաշտում եմ աշխատում, Հայաստանում Եվրանեստի պատվիրակության ղեկավարն էի, ավելի շատ այդ ուղությամբ էի աշխատում եւ իրականում շատ կարևոր հատկապես մի քանի կարևոր բանաձևեր կարողացել եմ առաջ տանել հատկապես այն ժամանակ ադրբեջանական այդ լոբիի դեմ պայքարելով եւ այլն։ Ցավոք հիմա մենք հիմիկվա դիրքից երբ նայում ենք արդեն այդ փաստաթղթերը, այդ բանաձևերը անօգուտ են դարձել, բայց այն ժամանակ այդպես ամեն բառի համար կռի, այսինքն ես մի ամբողջ օրինակ ամիս կարող ակռիվ անեի եւ դիվանագիտական տարբեր դաշտում, տարբեր դաշտերում պայքարեի, որ օրինակ ինքնորոշման իրավունք բառը, բառակապակցությունը եւ այդ եզրույթը տեղ գտներ մի բանաձևում։ Հիմա հիմիկվա այս արհավիքից հետո հասկանում ես, որ չնայած երբեք էլ իմ անիմաստ չի, որտեղ միշտ կարելի է վերադառնալ այդ փաստաթղթերին։ Արդյոք դուք ստիպեցիք ձեր կնոջը մանդատը վայր դնի։ Ես ընդհանրապես դեմ եմ, որ ինքը մտներ ազգային ժողով, հենց առաջորդանից էլ։ Սկզբից ավականի ընդունվել, չէ՞, ավականի։ Այո, սկզբում ավականի։ Ասես, չէ, բայց քան դիդրսևորում էր։ Չէ, քան չէ, որտեղ ես տեսնում եմ, որ ինքը ընդհանրապես մի գործ մեջ որ մտնում է ամբողջ իր էներգիան ծախսում է դրա վրա։ Մնորթույի չի կարող լինի։ Չի կարող լինի։ Հետո որ ազգային ժողով էլի դեմ էի։ Հետո որ արդեն ինքը որ մինչև պատերազմ էր այդ գազրը որոշում պետքա դուս գաս, ճիշտ է ասում, որտեղ արդեն պետքա հանգստանաս, որտեղ ինքը ամեն օր մենք երկու շաբաթը մեկ եղելա մի շաբ նույնիսկ ճամբրուկը չէր թողնում, հետո երեքօրից էլ նորից մեկ։ Բայց ամենաշատը Լիզան էր ուզում, չէ՞ երևի։ Լիզան երջանիկ էր իրականում, երբ COVID-ը սկսվեց, որտեղ ես 2019-ի ընթացքում ամբողջ տարվա մեջ մոտապես 18 գործողում եմ ունեցել, այսինքն պատկերացրեք ամսվա մեջ երկու ըստ էության շաբաթը 1 Հայաստանում չէ։ Եթե ըստ էության ասեցիք, դա այսօրվա իշխանության ամենամոդայիկ բարակապակցումն է։ Բասան իշխանության հետ է դեր։ Ես շատ վաղուց էի անկեղծ ասած օգտագործում հատկապես դատական։ Ճիշտ է, չէ՞ նկատի այդ բարակապակցումը։ Այո, բայց իրականում այդ ըստ էության հա, չէ, այդ շատ վաղուց իմ բանի մեջ, բառամթերքի մեջ անընդհատ կիրառվող բառ է, ցավոք։ Այնուամենայնիվ պատճառը մանդատը վայր դնելու։ Պատճառը շատ, իրականում շատ երկար դրան եկա, որովհետև պատասխանի։ Ըստեյության եմ պատասխանում։ Եվ պատճառը պատերազմից առաջ էի, այսինքն ես սեպտեմբերի 18-ին, երբ պիտի ընտրեինք սահմանադրական դատարանում դատավորներ, եւ այդ ամբողջ այդ գործընթացն է, այսպես ասած, վեթինգի, ես հասկացա, որ այն անձինք, որոնց պիտի ընտրենք եւ որոնց պիտի ես իմ ձայնը տամ, բոլորովին այն բարևարքության եւ հեղափոխության հավարը կրողները չեն։ Հավարը կրողները չեն եւ այն մարդիկ են, որոնք հենց տարիներ շարունակ, որոնց դեմ ըստեյության ես որպես լրագրող եմ պայքարել տարիներ շարունակ։ Այն մարդիկ են, որոնք հենց այդ կոռուպցիոն համակարգի
իրավական հիմնադիրները չէ, բայց իրավական առումով այդ համակարգը պահողներն են։ Չկա ասում, որ մարդն է մեղավորը պատճառը, հենց այդ աթոռը ստանում է, մարդը դառնում է ուրիշ մարդ։ Այս աթոռը չէ։ Ես ինքս ինձ փորձարկեցի այդ տեսանկյունից եւ ես հասկացա, որ այ հենց այդտեղ է ընտրության պահը, հա, ընտրում ես աթոռը եւ կարգավիճակը եւ այն հնարավորությունները, որ դա կարող է հետագայում նաեւ բացել, թե այն ամենայնիվ քեզ համար կարեւոր է սկզբունքը։ Ընդ որում այդ սկզբունքների մեջ նաեւ արժեքային ամբողջ մի համակարգ է, տարիների պայքարի եւ այդ պայքարի ինքդ քեզ չհակասելու քննարկումներն էին, ու ես հասկացա, որ չէ, ինձ համար կարեւոր այն արժեքը, որտեղ ես ինքս ինձ չեմ կարողանում դավաճանել։ Այո։ Նվերներ ենք բերել, հանձնենք ձեզ, գնանք խանութ եւ ապա կշարունակենք, շնորհակալություն։ Գնացինք դեպի խանութ։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանեկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ 100% բնական կակաո ենք վերև, որը յուրատուկ համ և բուրկաորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Գայանը։ Համի աղբյուր։ Ընտրյալ հատիկ։ Ընտրյալ հատիկ մարանիկ։ Համի գաղտնիկ մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շատ շնորհակալ ենք, ես անկեղծ պիտի ասեմ, մենք միշտ օգտագործում ենք մարանիկ։ Շարունակեք օգտագործել։ Այո, եւ կշարունակենք, այդվում նաեւ համեմունքները։ Գանե, դուք ձեր մազերի գույնը փոխում եք եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողներին խորհուրդ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալրի մասին է։ Այստեղ նաև խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալր, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլավադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասնում է ախորժակ։ Սլավադա բուսարեղներն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով է, խորհուրդ եմ տալիս օգտվել սլավադա ապրանքանիշից, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մենք օգտվում ենք արդեն եւ կարծում եմ դեռ կշարունակենք։ Ահա, Լիզա, մայրիկն է տանը պատրաստում, թե հայրիկը։ Հայրիկը։ Եպա հայրիկը։ Պրովոկացիոն հարցեր։ Հայրիկը պատրաստում այ միջադոց, բայց մենակ կիրակի օրերին այդ նախաճաշի, հայրիկի նախաճաշի օրը։ Տրադիցիա է, հա։ Այո, դա տենց տրադիցիա է, չնայած արդեն մեծ աղջիկը մեր ընդվզում է, որտեղ հայրիկը սովորաբար միշտ կարտոֆիլ է պատրաստում, իսկ ինքը կարտոֆիլ չի սիրում։ Բայց չէ, ես պատրաստում եմ իրականում, այո, եւ սովորաբար դեմ եմ դրսի ուտելիքներին եւ այլն, ասոր։ Այո, բայց ես սիրում եմ, այսինքն բացի այն, որ ընթացիկ ինչ որ բաներ տան ընթացիկ ուտելը պատրաստում եմ, բայց ես նաեւ սիրում եմ խոհանոցը որպես այդպեսին, հա, տենց մենք երազանք ունենք, որ մենք մի օր կունենանք մեր փոքրիկ ինչ որ, չէ, առանձնատունը չէ, փոքրիկ ինչ որ փոքր ռեստորան, ինչ որ բաներ կպատրաստեմ ես, հա, տենց ինչ որ երազանքներ ունենք ծովի ափին եւ այլն։ Ահա, օվկիանոսի երերիշ, Լևոն Շարաֆյանի մոտ։ Հա, միտք եղել է այդպեսի, հա, Ամերիկա գնալ, տենց չեմ մտածել դրա մասին, անկեղծ ասած։ Ինչո՞ւ շատ գեղեցիկ ոճային խոհանոց ունեք, ով է հեղինակը, ով է որոշում ներկայացրել։ Գինես Ձերանորոգման հետ կապված, հա, բոլոր իրականը որոշումները, այդվում նաև որտեվ բավական ձևափոխված է մեր տունը։ Այսինքն, եթե մտնենք այս նույն շարքի բնակարանները, մենք ամեն ինչ ենք փոխել։ Բայց օրենքի սահմանում։ Օրենքի սահմանում այդ մասով է շատ, չէ, բացարձակ այդ առումով մենք բավական վեճեր ենք ունեցել։
Բայց չէ, օրենքի սահմաններում, բայց հնարավորինս օպտիմալ օգտագործելով տարածք, որտեվ փոքրամեր բնակարանը, մենք իհարկե մտածել ենք փոխել եւ այլն, հիմա նոր բնակարան ենք գնում, այդ պրոցեսի մեջ ենք, բայց միևնույն է, այս տարածքը այնքան հարմար է, մենք հələվոր չենք տրամադրվում այստեղից հեռանալու, հատկապես մոտիկ են բոլոր ամենի։ Խոսքով բացի քաղաքական խոհանոցից նաև սիրում եք լինել իրական խոհանոցում, իրական խոհանոցում շատ սիրում եմ, եւ օրինակ երբ քննարկում ենք նոր տարուն ինչ-որ մի տեղ գնալու մասին, ես չեմ ուզում, որովհետեւ այդեն միակ երևի ժամանակաշրջանն է, որ ես այդպես հավեսով խոհանոցում ինքնադրսևորվում եմ։ Գալե, եթե ամեն ինչ ձեր ուզածով լիներ եւ ձեր ցանկությամբ եւ ձեր պատկերացրած այսպես սկզբունքներով առաջնորդվենք եւ գնայինք առաջ մեր երկրում, ինչ եք կարծում, ինչ բարձր պաշտոն կարող եք զբաղեցնել, որ ոլորտը կարող եք առաջ տանել։ Կարծում եմ, ինչ-որ ոլորտներ կկարողանայի արտաքին գործերի նախարար տեսլականով եւ պատկերացումներով, բայց դա չէր լինի, որովհետեւ այն ամենայնիվ քաղաքական անհամասարություն կա մեր երկրում։ Նո, կա, դա կա, միշտ կա, բայց քին նախարար ունենք։ Քիչ ունենք։ Իրականում եւ այդտեղ է նաեւ խնդիրը, որտեւ եւ դա զուտ խոսքի մակարդակում չի, հա, որ պիտի այդ հավասարությունը լինի, որտեւ դրանք բովանդակային խորքային նաեւ հետո հետևանքներ կամ արցունքներ են ունենում, այսինքն հավասարության չլինելը հետևանքներ առաջացնում, լինելը արցունքներ է տալիս, որովհետեւ այն ամենայնի մտածելակերպ շատ տարբեր է մարդ կին տղամարդ, մոտեցումներն է շատ տարբեր եւ արտաքին գործերի նախարար։ Ես ինչ որ մի արտաքինը շատ իմ գուշակությունները իմ միջալոց մեկ-մեկ իրականանում են։ Եղել են նաև առաջարկություններ ժամանակին։ Ես չգիտեի դրա մասին։ Հա, դուք չգիտեիք, այո, իրականում երևի ամուսինս էլ չգիտեր, որտեվ այստեղ շատ արագ եմ դա մերժել, որտեվ ինձ համար շատ ես ինչու ընտրեցի նաև parlamentը, որտեվ դրանից առաջ նաև էլ եղել են որոշ առաջարկություններ, ինչու, որտեվ parlamentում դու որոշակի ավելի անկախություն գոնե ինչ որ մակարդակում ունես, պետական կառավարումը ենթադրում է հիերարխիկ ուղիղ ուղահայաց կառավարում, որը իմ կառավարման մոտեցումներին ուղակի հակասում էր։ Եթե ես դիտարկենք, եթե դիտարկենք իմ կազմակերպությունը, որը ես ղեկավարում եմ, մենք բացարձակ այդպես հորիզոնական կառավարման հարաբերությունների մեջ ենք մեր գործընկերների հետ։ Իսկ պետական կառավարումը, եթե չլինի ուղահայաց, ինքը չի աշխատելու, բայց ես չէի կարող այդ ուղահայաց կառավարումը իրականացնել։ Այսինքն ուզում եմ ասեմ, անգամ եթե ամեն ինչ շատ լավ լիներ, ես վստահ չէ, որ ես կհամաձայնեի օրինակ այդ պետական կառավարման մեջ մտնել, որտեվ դա շատ հաճախ իմ սկզբունքներին, managerial սկզբունքներին ուղակի հակասում է։ Որքանով էլ որ դեմ եք, ես կարծում եմ, որ այսօր պահն է, որ պիտի միանանք եւ փորձենք մեր երկիրը առաջ տանել, անկախ նրանից, թե ինչ քաղաքական հայացքներ ունենք։ Ում նկարն է, ձեր նկարն է, այսինքն Արտուր, երբ է նկարվել եւ ինչ է պատկերված։ Այլ էս դռների շարքից է, այլի տենց իշո կողպված, նույնիսկ կնիք հավրենց ենց դրված, պակ, ուզում է իշո սենց մի բան անեի հետաքիր չինեմ։ Որտեղ եք ծուցադրվում և որտեղից կարող են գնել ձեր նկարները։ Արամե պատկերասրահում մասնավոր գալերիա, ես վերջերս 20-ամյակ կնշեցի ծուցասրահի, երկու ծուցասրահներ ունի, մեկը Մաշտոցպոտ է, մեկը Ամիրյան։ Արամի պատկերասրահում կան աշխատանքներ ծուցադրվում։ Իսկ ինչպես է, վաճառվում եք, գնանք առաջ, լավ քայլենք եթե կա։ Հա, վաճառվում են, նու ստաբիլ չի իհարկե, բան։ Գնալով ավելի լավանում է վաճառքը, թե մականը։ Ինչ հարաբերական է ժամանակի, նայած որ ժամանակահատվածում է, երբ որ երկրում մի քիչ լարված է վիճակում, չգիտեմ, ավելի շատ դրսերում դուրս նայել ընդհանրապես։ Աշխարհն է խառնը, այսինքն եթե ազդում է բնականաբար նաև արվեստային ինդուստրիայի վրա, այնպես որ այդ առումով բարդ է։ Պաստորեն ժամանակներ է լինում, որ տան հոգսը ֆինանսական ավելի շատ ձեր ուսերին է, բայց այն պահին, երբ որ Արտուրի մոտ նկար է վաճառվում, 1-2 տարի ամեն ինչ նորմալ։ Մենք այդ ժամանակ անում ենք ավելի տենց մեծ գնումները։
սովորաբար։ Տիրույթն է, պատմեք։ Դա Լիզայի տիրույթն է։ Դրան մենք գանք այդ կողմ, հա, Լիզա, դուք եկեք այս կողմ։ Խնդրեմ։ Լիզայի տարածքն է արդեն։ Դե, պատմեք։ Սա իմ սիրելի խաղալիքներն են փափուկ, իրենց հետ մեկ-մեկ քնում եմ։ Սա իմ գրասեղանն է, որտեղ ես կարդում եմ գիրք կամ նկարում եմ։ Դասանելու մասին խոսք չկա։ Դասեր եմ անում ստեղ։ Մեկ-մեկ, երբ որ մաման ստիպում է։ Հա։ Իսկ որոշել եք Լիզա ինչ եք դառնալու։ Քաղաքականություն թե արվեստ։ Չէ, արվեստ։ Չէ, Լիզան, իսկ երկու մեր աղջիկները բաժանվել են իրենց նախասիրություններով, մեկը հիմա սովորում է, մեծ աղջիկը մեր Ալիսը սովորում է ամերիկյան համալսարանի քաղաքագիտության բաժնում հենց, այնպես որ, այսինքն, բայց սա առավելապես մտածում է գիտնական, գիտական ուղղությունը դիտարկել։ Լիզայի սենյակն է, Լիզայի փոքր տարիքի նաև նկարներն են։ Այդտենց շատ-շատ լուսավոր կերպար էր։ Կանես դուք ինչպիսի ընտանիքում եք դասի արակում։ Ես շատ հետաքրքիր, հայրս լրագրող էր, բանասեր էր, լեզվաբան, բայց շատ երկար տարիներ տարբեր թանգարանների, նաև այսինքն արվեստի նկատմամբ նաև սերը այս դեպքում հայրիկից է եկել։ Մայրս դասախոսում էր տեխնիկումում այն ժամանակ, հետո արդեն այլ այդպես ուղղությամբ գնաց։ Բայց այս կողմում նայում եմ բոլորովին երեխաների գրականություն։ Չէ, այս Ալիսի հատվածն է, Լիզայի հատվածը այստեղ է գրականության և իր դասագրքերի, սա Ալիսի հատվածն է, սա Ալիսի տարածքն է իրականում, գրքերն էլ իրականում, մենք հիմա գրադարան այս պահին չունենք, մեր բոլոր գրքերը հիմա այլ տարածքում են, մինչև մենք այստեղ կունենանք վերջապես կպատրաստենք գրադարան։ Երբ խոսում էի հայրիկիցս, երևի ամենակարևոր բանը, որ հայրիկիս մասին պիտի ասեմ, դա մեր տան գրադարանն էր։ Ես փոքր տարիքում չեմ պատկերացրել ընդհանրապես ինչա գրադարանը որպես այդպիսին, երբ մարդիկ գնում էին, որտեղ դա մեր տանն էր, մենք չկար այդպիսի գիրք, որ մեր տանը չլիներ, անգամ, հա, ընդ որում ամեն մեկից երեք հատ, որտեղ հայրիկը առնում էր ինձ, եղբորս և քրոջս համար, հայրիկս ուներ անձնական կնիք գրադարանի, ատում էր, երբ իրենից գիրքային վերցնում, դրա համար անպայման կնքում էր, որ հետո նաև այդ պահանջի։ Մի խոսքով այդ առումով։ Որոնք էին սիրելի հեղինակները ձեր։ Իսկ շատ տարբեր է, փուլային տարբեր շրջաններ եմ ունեցել, երբ խոսում էինք դուրս գալու մասին, ես հիշեցի, որ հենց այդ ժամանակահատվածում կարդում էի ու Ֆաուստը, կարծեմ, հա, հեսա, այս ընդ որում Ալիսը նոր է առել ու ես ուրախ եմ, որ ինքը արդեն ընտրում է իր գրադարանը և ինքն է առնում գրքեր, ռուսային չեմ կարդացել, ես կարդացել եմ հայերեն թարգմանությունը, որ իրականում շատ-շատ լավն է։ Բայց ռուսական կրթություն եք ստացել։ Չէ, չէ, ես ստացել եմ անգլիական թեկումով, այո։ Ֆաուստն էի հենց այդ ժամանակ կարդում ու ես հասկանում էի, որ այն բոլոր, իմ հրաժարական ի վերջո պատերազմից հետո եղավ, ու եմ հասկանում էի, որ այն փորձությունները, որ տրված են Ֆաուստի նման, քեզ տրված են ընտրություն անելու համար, հասկանալու ի վերջո դու ընտրում ես մամոնան, հա, թե ընտրում ես քո արժեքը, քո սկզբունքը, ու այդ առումով Ֆաուստը ինձ համար նոր բացահայտում էր, որտև դիտարկումներ ընդհանրապես Ֆաուստի մեկնաբանման շատ տարբեր տարին է, այսինքն այն ժամանակ դա դիտարկվել է որպես ընդհանրապես հատկապես Եվրոպայի լուսավորչականության ձգտման եւ այլն, հիմա ինքը մի քիչ ավելի այլ դիրքից ու ուժեղ կին եմ համարում, այն ամենայնիվ ես կարծում եմ ժամանակավոր նահանջ է, թե քաղաքականության մեջ պիտի հասկանաս, որ քան ես պատրաստ կոմպրոմիսի։ Այն ժամանակ ես հասկանում էի, որ այդ կոմպրոմիսի գոնե սկզբունքների տեսանկյունից այդքան կոմպրոմիսի պատրաստ չեմ։ Կամ ինչ-որ մի փուլ գա, որ ես հասկանամ, որ չէ, ավելի լավ է կոմպրոմիսի գնալ, բայց ինչ-որ մի բան անել, որը հենց Ֆաուստի որոշումն էր։ Գուցե մի քանի տարի առաջ դեռ պատրաստ չէի դրան, գուցե հետո պատրաստ լինեմ։ Այսինքն ես դուրս գալուց հետո ասեցի, փակված է այդ էջը,
Բայց ասեցի, որ երբեք ոչինչ չեմ բացառում. Հիմա գուցե արդեն այդ վերադարձի բանն է։ Չէ, եթե մարդը զգում է, որ երկրին պետք է եւ կարող է ինչ-որ մի բան անել երկրի համար, պետք է համագործակցի բոլորի հետ։ Բայց երբ տեսնում ես, որ հնարավոր է այդ անելը, ես այն ժամանակ հասկացա, որ ուղղակի անիմաստ է, չեմ կարողանում։ Եվ հասկացա, որ այս մյուս դիրքից, որպես քաղաքասարակություն, ազդեցությունը ավելի մեծ կարող է լինել։ Ահա, գնանք առաջ, հա, կարծում եմ այստեղ ամեն ինչ պարզ է, ափսոս ձեր մեծ դուստրը տանը, չէ՞։ Այո, այլապես ինքը իր գրքերը ավելի լավ կներկայացներ, չնայած ես էլ երբ որ ձեր կենսագրությունը ուսումնասիրում էի, բազում մրցանակներ եւ այլն, ուր են իրան։ Մենք ունենք այստեղ սենյակում նախկինում։ Ես ասում եմ լացի պատ։ Լացի պատ, ինչի՞։ Չէ, նախկինում այս պատը ստերիմ աշխատասենյակներ նաև, բացի ննջարան լինելուց, եւ այստեղ քանի մրցանակ, 12 մրցանակ, ընդ որում նաև միջազգային մրցույթներից մրցանակները սկախված էին։ Հետո մենք հերթական վերանորոգումից հետո հանեցինք եւ որոշեցինք հնարավորինս մինիմալ բաներ ունենալ տանը։ Բայց ամենակարևորների մասին կցանկանայի խոսեիք։ Շատ տարբեր են եղել, այսինքն ինչ-որ փուլերում ամենակարևոր մրցանակ դիտարկվել են դրանք, բայց կարող եմ ուղղակի ասել մի մրցանակ, որ իրապես ինձ համար շատ կարևոր էր, դա միջազգային մրցանակներից մեկն էր, որը Նյու Յորքում ստացա, եւ որը ընդհանրապես մեր սոցիալական քաղաքականության մասին էր, եւ դա հիմնականում երկրաշարժից հետո մեր աղետի գոտու տարիներ շարունակ չկառուցման խնդիրների մասին էր, եւ այդ ամբողջ հոդվածը աշխարհի մակարդակով որպես լավագույն social story, հա, տենց էր բանը, social feature story, ակնարկային սոցիալական խնդիրների ակնարկ անվանակարգում առաջին մրցանակն էի ստացել։ Այդ երևի ամենա մրցակցային մրցույթն էր, որ բայց Հայաստանում շատ մրցանակներ եմ ստացել։ Լավագույն online հոդվածի համար շատ տարբեր լավագույն, շատ տարբեր անվանակարգեր են միշտ եղել, այսինքն եղել է սոցիալական խնդիրներ, եղել է քաղաքական, մի տարի ստացել եմ լավագույն քաղաքական լուրեր կամ խնդիրներ բարձրաձայնելու, չգիտեմ, արդեն անգամ չեմ հիշում, որովհետև մի տեսակ այդ կյանքի սետեջը լրագրողական փակել է։ Այնուամենայնիվ ես հիմա մենք մեր կազմակերպությամբ ենք արդեն մրցանակաբաշխություն անում եւ դեկտեմբերի 10-ին դա իրալինելու։ Հասկացա, բայց ավելի շատ կարոտում եք ազգային ժողովի աթորը, թե էկրանը, տեսախցիկը, եթերը։ Աթորը վստահաբար չեմ կարոտում եւ աթորի հետ տենց կապվածություն երբեք չի եղել։ Ես կարծում եմ, չէ, ես պաշտոնը դիտարկում էի որպես ահավոր մեծ պատասխանատվություն։ Ընդ որում այն ժամանակ դա իսկապես բավական լուրջ ծանր բեռ էր, որովհետև ահռելի ակնկալիք կար հեղափոխությունից հետո, եւ հասարակությունը այդ նաեւ հավասար ընկալումն էր, այսինքն այդ մի տեսակ այդ պաշտոնի զգացողությունը ես երբեք չեմ ունեցել։ Այդ պաշտոնը իմ համար սարսափելի մեծ բեռ էր, ու ես հրաժարականից հետո նաեւ այդ բեռի ազատումը չնայած իրականում այնպիսի շրջան էր, որ որևէ կերպ նաև պատասխանատվությունից չէր կարողանում հրաժարվել, բայց միևնույնն է, ինձ համար այդ իշխանության բանը երբեք չզգացի, անկեղծ եմ ասում։ Համոհոտը։ Հա։ Միջայլոց շատերը ասում են, մենք ազգային ժողովում ենք, ծառայում ենք ձեզ եւ մեր եկամուտները նվազել են այդ իսկ պատճառով։ Շատ պատգամավորներ անընդհատ ասում են։ Չէ, բայց իմ դեպքում իսկապես այդ եկամուտների նվազումը ակնհայտ էր, որովհետեւ ընդ որում դա տեսանել էր նաեւ իմ հայտարարագրի մեջ, այսինքն առաջին տարին, երբ ես ընտրվեցի եւ առաջին տարին էր, որ հայտարարագիր պիտի ներկայացնեի, հենց ակնհայտ երևում էր, որ մոտարապես 30-40%-ով նվազել էր, որտեղ դրանից առաջ նախ ավելի բարձր էր աշխատավարձս, երկրորդ հնարավորություն ունեի նաև տարբեր
դասախոսությունների միջոցով հոնորարներ ստանալ եւ այլն, իսկ հիմա ազգային ժողովի ժամանակ այդ հնարավորությունը չունեի։ Հիմա նորից ունեմ այդ հնարավորությունը։ Մինչև մյուս հարցին առնալը հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.am-ը, կարող են մեզ հետեւել մեր Instagram-յան էջում, Telegram-ում, նույնիսկ TikTok-ում։ Կարծում եմ Լևոն Շարաֆյանը կդիտի այս հաղորդումը Միացյալ Նահանգներում։ Ուր է պատրաստվում մեկնել այս ճամպրուկը եւ երբ։ Այս ճամպրուկը այստեղից համարա չի գնում, որովհետեւ հաճախ է տեղաշարժվում։ Բայց մենակ այս ճամպրուկը չի, եւս մի քանի ճամպրուկներ ունենք։ Գինը ո՞նց կարող է փոքր ճամպրուկով ճանապարհել։ Առաջիկայում հենց մի քանի օրից մեկնելու եմ Բրյուսել, որտեղ Արևելյան գործընկերության տարեկան համաժողովն է։ Դրան հաջորդելու են էլի գործուղումների, իմ գործուղումների, որում մինչև ազգային ժողովն էլ շատ էին, ազգային ժողովից հետո էլ շատ են, այսինքն ըստ էության պաշտոնից առաջ հետո պաշտոնի ընթացքում շատ բան չի փոխվել իմ կյանքում, փոխվել է որպես հանրային պաշտոնյա այդ պատասխանատվությունը։ Հիմա շատ հաճախ, օրինակ, շատ ավելի հեշտ, օրինակ, մերժում եմ լրագրողներին հարցազրույց տալը, որովհետև այդ պարտավորությունը որպես հանրային պաշտոնյա չունեմ։ Նախկինում ունեի ցավոք եւ պիտի անընդհատ պարտավորված էի գոնեսկում հասանելի լինել։ Հիմա շատ հաճախ զանգում են, շատ ավելի հեշտությամբ մերժում եմ, չնայած իմ գործընկերներն են։ Դե ժաման, ես կարծում եմ հիմա, որ հիմա իշխանության ներկայացուցիչները, հատկապես կին, այսպես պաշտոնյաները խուսափում են տեսախցիկից, որովհետև ժամանակը ցույց տվեց, երբ որ խոսում են սխալ բաներ։ Շատերը։ Կին պաշտոնյաները չեն խոսում սխալ, մենք ավելի ուղղակի ֆիքսում ենք կին պաշտոնյաների սխալները։ Ծաղելի իրադարձությունների մեջ։ Դե որովհետև ավելի շատ կանայք են թիրախավորվում, բայց նաև տղամարդկանց ամեն սխալը շատ ավելի հեշտ ներվում է այդտեղ, նաև կին պաշտոնյա լինելու դժվարությունը կամ կին քաղաքական գործիչ լինելու դժվարությունը, որովհետև միևնույնն է, կանայք ավելի միշտ ավելի ֆիքս թիրախավորված են։ Հաղորդման առաջի հատվածում ասում եք, որ հիմա տղամարդիկ պաշտպանության կարիք ունեն, բայց այնուամենայնիվ Չէ, ես ասում եմ, բոլորը պաշտպանության կարիք ունեն։ Կանայք ավելի որպես թիրախավորված, նաև են կարծրատիպերից, որոնք մեր պատրիարխալ հասարակությունում կա։ Ենթադրում եմ ձեր կողմն է, հա։ Այս իմ կողմն է։ Գրքերից, հա։ Ինչ է ուսումնասիրում այս պահին։ Այս իմ ու Լիզայի գրքերն են, որտեղ Լիզան իմ կողքը պարկում է, կարդում է, ստիպում ենք, որ կարդա գոնե։ Լիզան կարդում է հիմա Սարոյանի «Հայրիկ դու խենթես»։ Ավիտին ցույց տվեք, խնդրեմ։ Ցույց տուր։ Սա իմ ընթացիկ կարդալու Մարկեսի պատմվածքներն են, նաև մի քանի, բայց այն հիմնական բաները, որ իրականում անընդհատ կարդում եմ, ընդ որում զուգահեռ եմ կարդում ցավոք, գեղարվեստական շատ հիմա քիչ եմ կարդում եւ ցավոք այդ շռայլությունը չեմ կարողանում ինձ թույլ տալ, իսկ գեղարվեստականից նորից հաճախ վերադառնում եմ Կունդերային, չգիտեմ ծանոթ եք Միլան Կունդերա, չեխ գրողը, շատ հետաքրքիր, ես իրան սկսեցի կամ բացահայտեցի որպես այդպիսին 2000-ականների սկզբերին, հիմա բայց պարբերաբար նորից վերադառնում եմ, հատկապես հիմա այս մի գրվածքը շատ հետաքրքիր է Սփյուռքի դիրքից նայելու, եւ ես օրինակ խորհուրդ կտամ մեր տարբեր հատկապես նաեւ պարոն Շարաֆյանին կարդալ, որովհետև սա հենց այդ մեծ վերադարձի մասին է, որը կարծում եմ բոլորը ունենում են այդ խնդիրը։ Չէ՞, երբ ես նրան այնտեղ տեսնում եմ, ասում եմ ժամանակավոր է գալու եմ։ Այդ մեծ վերադարձը սրա մասին է։ Թերևս վերջին հարցը, հա, որովհետև ժամանակը սպառվում է, Կինգանը ինչպիսին կցանկանաք տեսնել Հայաստանը մոտ ապագայում։ Ամենակարևորը երևի խաղաղ, երևի չէ հաստատ, խաղաղություն բոլորիս եւ դրանից է կախված մնացած բոլոր զարգացումները։ Բնականաբար այն պատկերացումը
Հայաստանի զարգացման, որ ես ունեմ, դա ժողովրդավար իրավական սոցիալական պետությունն է, այն ինչ մեր սահմանադրությունում գրված է։ Միջալոց այդ տեսանկյունից Չոմսկին ինձ համար կարևոր հիմա հատկապես այս profit over people սրա վրա եմ հիմա փորձում մի քիչ կենտրոնանալ, եւ ես այնա ինչ մեր պետությունը բավական լուրջ թերացում ունի. Հանրային շահի չգնահատելը։ Եվ պիտի ի վերջո հասնենք նրան, որ մեր երկրում հանրության շահը գերակադառնա, եւ ոչ թե այնպես, ինչպես սովորաբար եւ տարիներ շարունակ եղել է։ Մի խոսքով, մեր երկրի քաղաքացին լինի բացարձակ արժեք, հա՞։ Մեր երկրում, այո, մարդը լինի բարձրագույն արժեք։ Եվ եթե մենք այդ դիրքից նայենք, մենք շատ հարցեր այլ կերպ կլուծենք, տարիներ շարունակ կլուծենք, նաև կոնֆլիկտը այդ տեսանկյունից, եթե նայենք այլ կերպ կլուծվեր կոնֆլիկտը, ու գուցե նաև պատերազմը չունենայինք։ Եվ ես սա խոսում եմ ոչ թե վերջին 5 տարիների մասին, այլ 30 տարիների մասին, այնպես որ Շնորհակալություն, որ մեզ ժամանակ տրամադրեցիք, մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Մենք ենք շնորհակալ, դե մենք նորից անցնելու ենք մեր առօրյային, ամեն մեկս մեր գործին, Լիզան դասերին, ես իմ գործերին, ուրախ էինք ձեզ հյուրընկալել, կարծում եմ ինչ-որ կերպ հետաքրքիր։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն, ցտեսում։ Մերսի շատ, հաջողություն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Visage Color Professional Mazinerkesh. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին. Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն հայտնի։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Շնորհակալություն Գահանե Աբրամյանին, Արթուր Շարաֆյանին և Լիզային։ Շնորհակալություն, Դավիթ, այո, ես կարծում եմ, որ մեր իշխանությանը, մեր այսօրվա կառավարմանը, մեր պետությանը, խելացի կանայք անհրաժեշտություն է։ Բայց ինչ ես տարանջատում, կանանց և տղամարդկանց, խելացի մարդիկ ընդհանրապես պետական շինության համար շատ անհրաժեշտ են։ Այնպես էլ հիմա շեշտում եմ, որ կառավարության մեջ կանայք քիչ են, քանի նախարարի պորտֆել կա։ Մի կին նախարար ունենք այսպես, չէ, երկու կին նախարար ունենք կներես լավ։ Երկու, այո։ Այո։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում այդ բալանսը կկարգավորվի։ Հենց պաշտպանում եմ կանանց, Դավիթ։ Եվ կին վարչապետ կունենանք։ Մի գուցե։ Կամ քաղաքապետ։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Դավիթ, կարող է քո փոխարեն կին գտնենք մեր հաղորդումների համար, դու միայն պրոդյուսորությամբ զբաղվի, նա կնկարահանի, կպայմանա։ Իսկ միգուցե քո փոխարեն Սուրեն կին հաղորդավար։ Տարբերակ է, տարբերակ է, այո։ Տարբերակներով լի սպասեք մեր հաջորդ եթերներին։ Ցտեսություն։ Հաջորդ։